Ռնյուզ Online լրատվականի հերթական հաղորդումն է, հարգելի հետևորդներ, բարև ձեզ։ Այսօր դեկտեմբերի 7-ն է, 1988 թվականի այսօրը Հայաստանի հյուսիսարևմտյան մասը մեծ ցնցում ապրեց։ Սպիտակի աղետալի երկրաշարժը հողին հավասարեցրեց Գյումրին, անդառնալի կորուստներ պատճառելով քաղաքին։ Ուղիղ 32 տարի է անցել աղետից։ Ինչ ունենք այսօր, ինչպես է ապրում գյումրեցին և առհասարակ ինչպես է կրում մշակութային մայրաքաղաքի իր պատվապեր տիտղոսը։ Տաղավարում իմ հյուրն է Գյումրու քաղաքապետարանի մշակույթի և երիտասարդության հարցերի բաժնի պետ Լիլիթ Թովմասյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Լիլիթ, ինչ է ձեզ համար 1988 թվականը, բացի ձեր ծննդյան տարեթիվը դինելուց, խնդրեմ։ Կարծում եմ ոչ միայն ինձ, այլև բոլոր նրանց համար, ովքեր որոշակի հիշողություններ ունեն այս թվականի հետ կապված կամ առնչություններ, այս թվականը նաև բաժանարար է։ Ես այս մասին մի քանի առիթ ունեցել եմ խոսելու երկրի, քաղաքի, մեր հայրենիքի պատմությունը առաջի և հետոյի բաժանող բաժանարար է 88 թվականը, որտեղից հետո ուրվագծվեց որոշակիորեն մեր հայրենիքի ճակատագիրը, մեր քաղաքի կենսագրությունը, մեր մարդկանց ներքին փոփոխությունները, արժեհամակարգի փոփոխությունը և բերեց այն իրողությանը, որտեղ հիմա կանգնած ենք մենք բոլորս։ Ես չգիտեմ որևէ մեկին, ով 88-ի մասին խոսելիս ակամայից իր խոսքը չի բաժանում դրանից առաջ և հետոյի հատվածների։ Եվ 88 թվականը այն բեկումնային կետն էր նաև, որտեղից սկսվեց թերևս նորագույն Հայաստանի, նորագույն պատմության նորագույն ընթացքը, և որը պիտի որոշակիորեն ինչ-որ հանգրվանի բերեր մեզ բոլորիս, բայց այսօրվա իրականությունը երևի գալիս է հաստատելու, որ մենք մոտավորապես նույն կետում ենք, ինչ 88 թվականին ենք կանգնած, և այդ բեկումնային և եզրագծային կետը, այդ բաժանարար գիծը դեռ շարունակվում է և այն դեռ չի ավարտվել։ Գյումրին ինքնին մշակույթ է, Լիլիթ, ինչ նախաձեռնություններ, ինչ է արվել այս ընթացքում հետ երկրաշարժյան Գյումրիում, ինչն է առհասարակ փոխվել մշակութային առումով։ Գիտեք, երբ քաղաքը ապրում է մշակութային լիցքով և այդ քաղաքի զարգացումը ուղիղ կամ անուղակի իմաստով մարդիկ շատ իհարկե արժանահավատ հիմքեր ունենալով կապում են մշակութային կյանքի զարգացման հետ, բնականաբար մենք ուզենք թե չուզենք պիտի փաստենք, որ այո, Գյումրու զարգացումը նաև մշակութային զարգացման ուղեծիրով է գնացել այս ընթացքում, և դա նաև այն հիմնական գծերից և կետերից մեկն է, որով պիտի շարունակենք զարգացնել մեր քաղաքը և երկիրը առհասարակ, որովհետև ազգի դիմագիծը և ազգային բնութագիրը նախ և առաջ անցնում է մշակութային ուղեծիրով։ Քիչ բան չի արվել այս ընթացքում Գյումրին ոտքի հանելու, Գյումրու մշակութային կյանքը զարգացնելու համար, և դեռ շատ բան էլ կա անելու, որովհետև ինչ էլ որ արվել է որպես հիմք հետագայի համար։ Հիմա արդեն ժամանակն է, որ այդ ամուր հիմքերի վրա կառուցվի նոր քաղաքի, նոր մշակութային կյանքը, և ժամանակն է, որ մենք կարողանանք մեր ներս ու դուրսը բացել հայի ու հայկականի, միջազգայինի և տեղականի ու ազգայինի նկատմամբ, և կարողանանք այս ամենի խիստ գրագետ համադրմամբ շարունակել այս քաղաքի զարգացման ճանապարհը, անցկացնել մշակութային զարգացման ուղեծիրով, որովհետև այն մշակութային լիցքը, որ կա այս քաղաքում, ափսոս է, եթե հանկարծ չօգտագործվի, և մենք պարտավոր ենք ամեն ինչ անելու, որ ստեղծարար ժողովրդի, ստեղծարար այս մասնիկը մշտապես ունենա արարման և ինքնադրձևորման հարթակներ։ Դուք շատ հաճախ նաև Facebook-յան տիրույթում նշում եք հնարավոր է եզրույթը և բազմակետ եք դնում, կուզենայի բացեք այդ բազմակետերը, ինչն է հնարավոր, և դուք նոր շեշտեցիք, որ եկանք նույն կետին հասանք, հա, նկատի ունեիք երևի, թե այս իրավիճակը ծանր ժամանակաշրջանը այս պայմաններում հնարավոր է։ Ես շարունակում եմ պնդել, որ հնարավոր է, որովհետև ես հավատում եմ հայի արժեքային համակարգին, և ես հավատում եմ ազգային, հայի ազգային տեսակին և այն ոգեղեն ներուժին, որը եթե կարողացել է հազարամյակներ շարունակ դիմակայել ամենատարբեր և ամենացավոտ մարտահրավերներին, հիմա էլ կարողանալու է, բայց այդ հնարավորը և հավատը պետք է կառուցվի սթափ գիտակցության վրա, և մենք գոնե հիմա պետք է այս ապտակը օգտագործենք որպես արթնացում
եւ այլևս չսխալվելու ազդանշան, որովհետեւ ինչ էլ որ արվել է կամ ինչ էլ որ չի արվել, պետք է ավարտվի այս կետի վրա։ Եվ սրանից հետո պետք է մենք կարողանանք կառուցել հայի տեսակին արժանի հայրենիք, իսկ այդ տեսակը ստեղծագործ, ստեղծարար, շինարար, ազնիվ, հավատացյալ, հոգեբանորեն պարզ տեսակն է, եւ այն բոլոր խութերը, այն բոլոր զիգզագները, որոնց միջով մենք պարբերաբար անցնում ենք, մեզ անցկացնում ենք, մեզ փոխում ենք, փոփոխում եւ տրանսֆորմացնում, այս ամենը պետք է գահատվի ազգայինին, մնա այդ կետի վրա, եւ մենք բոլորս պետք է մեր գիտակցությունը աշխատեցնենք մեկ բանի վրա։ Մենք արժանի ենք հրաշալի երկիր եւ արժանապատիվ կյանք ունենալուն, եւ ամեն ինչ պետք է անենք յուրաքանչյուրս մեր տեղում գործով այդ երկիրը ունենալու համար։ Չպիտի լինի գործի իմիտացիա, որովհետեւ մենք այդ ամենին անդադար ականատեսն ենք լինում։ Չի բացառվում, որ երբեմն հոսանքի տակ մեզնից յուրաքանչյուրը իր տեղում զբաղվում է այդ իմիտացիայով։ Հիմա պետք է ազնիվ լինել ինքներս մեր նկատմամբ եւ ձևը փոխարինենք բովանդակությամբ։ Այդ գործի իմիտացիային պետք է փոխարինի իրական աշխատանքը։ Ընդ որում մենք հիմա առավել քան երբևէ պարտավոր ենք աշխատել ոչ միայն մեր, այլև մի քանի հոգու փոխարեն, որովհետև այդպիսի իրականություն մեզ նաև պարտադրվեց, եւ բոլոր նրանք, ովքեր այսօր չկան, բոլոր նրանք, ովքեր որդիներ կորցնելու պատճառով, սիրելիներ կորցնելու, եղբայրներ կորցնելու, ամուսիններ կորցնելու պատճառով բեկված են, հուսալքված եւ գուցե ոչ այնքան աշխատունակ, մենք պարտավոր ենք աշխատել նաև իրենց փոխարեն եւ փոխել այն իրականությունը, որն այսօր կա։ Սա հազարամյա հնամյա պատմություն ունեցող ամուր արմատներով իրական հայրենիք է, եւ մենք պարտավոր ենք այդ հայրենիքի արժեքը գիտակցելով շարունակել աշխատել, կառուցել, եւ ես այո հավատում եմ, հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է, եթե մեզնից յուրաքանչյուրը իր ներսը նայելով գտնի իր սխալների պատասխանը, եւ դադարենք մեղադրել ամենքին, բոլորին գտնել մեղավորներ, այլևս դրա ժամանակը չէ, մենք արդեն շատ ժամանակ ենք կորցրել։ Հիմա պետք է յուրաքանչյուրս մեր տեղում պարզապես ինքներս մեզ խոստանանք եւ աշխատենք, ազնիվ աշխատենք այս հայրենիքի, այս մի բուր հողագտորը շենացնելու եւ իրեն արժանի, իր պատմությանը արժանի երկիր կառուցելու համար։ Որտեղից սկսենք, Լիլիթ, ինչպես ճանապարհը հարթենք, դպրոցից, մանկապարտեզից, կրթական ոլորտին զարկ տալով, այ որտեղ ներարկենք դա։ Ամեն տեղից, բայց նախ եւ առաջ ինքներս մեզնից, մեր զավակներից, անշուշտ այս ամենը պետք է խարացված լինի ճիշտ կրթական համակարգի վրա, որովհետեւ այն ինչ բոլոր այն արատավոր երևույթները, որոնք այսօր կան հասարակության մեջ, այո, վատ կրթական համակարգի եւ չկրթված հասարակության ուղիղ արդյունք է։ Թող սա կոպիտ չհնչի, բայց դիպլոմների առատությունը դեռ կրթվածության նշան չէ, կրթական համակարգի հնարավոր եւ անհնար բոլոր փոփոխությունները դեռ չեն նշանակում, որ մենք հասարակություն ենք կրթում։ Այո, մենք ունենք լրջագույն խնդիր։ Եվ այսօր տիրող իրականության մեջ վտանգված է ոչ միայն մեր ֆիզիկական հայրենիքը, որքան էլ ցավալի է նաև հոգևոր հայրենիքը, իսկ այն կա, այն որ մենք ավանդել ենք, նաև մենք ստացել ենք մեր պապերից հոգևոր հայրենիք հասկացությունը եւ մենք դա ունենք, մյուս կողմից հստակորեն պետք է գիտակցել եւ հասկանալ եւ ընդունել, որ վտանգի առջև է նաև հոգևոր հայրենիքը, որովհետեւ բացի ընդհանուր արժեքային համակարգի խիստ փոփոխություններից եւ մեզ պարտադրվող երբեմն մոռացությունից, մենք վտանգել ենք նաև այսօր մեր լեզուն, մենք վտանգել ենք մեր ներքին արժեհամակարգը, վտանգել ենք մեր մշակութային արժեքները, իրականը անարժեքի, անարժեքը իրականի փոխարեն վաղուց ժամանակներ չունեն, եւ այս համատեքստում, այո, ամեն ինչ միանգամից պետք է սկսվի կրթական համակարգից ինչեւ ազգային մտածողություն, ընտանեկան դաստիարակությունից ինչեւ պետական մտածողություն, մենք պարզապես պետք է հիմա այլևս հասկանանք, որ սա սթափեցնող ապտակ էր մեզ բոլորիս համար, եւ այն իրականությունը, որի մեջ այսօր ապրում ենք, եւ գրեթե եզուքահեռ տարա 88 թվականի հետ եւ պատահական չէր այդ զուգահեռը, որովհետեւ այդ ժամանակ էլ, հա, կար բնության աղետը, որին զուգահեռ ընդանում էին նաեւ փոթորկուն գործողություններ,
եւ Արցախի խնդիրներով պատերազմական իրավիճակին նորից այո փոթորկված էր ազատության հրապարակը ճիշտ այսօր ճիշտ այդպես է համավարակը նկատի ունեմ որպես բնության աղետ պարտադրված պատերազմը նորից նույն կրկնությունը ունի եւ նույն փոթորկուն վիճակն է ազատության հրապարակում եւ ես փոքր եմ անշուշտ եւ ինձ իրավունք չեմ վերապահում դատել թե նախորդ 30 տարիների ընթացքում ինչ պիտի արվեր որ չի արվել ես փոխարեն ուզում եմ որ իմ սերունդը որ իր մեջ կրում էր 88-ի լիցքը եւ ապրել էր այդ ամբողջ հաղթական լիցքով հիմա շարունակի այդ նույն հաղթական մտածողությունը եւ հոգեբանությունը իր սերին տանելով դա դարձնելով որպես հիմք եւ խարիսխ շարունակի երկիր կառուցել իր ազնիվ աշխատանքով հիմա այլևս պետք է մոռանալ բոլոր տեսակի խժդժությունները ոչ այս տեղի ունեցած ամենատարբեր խմորումները մի կողմ դնելով ուղենշել երկրի զարգացումը եւ այդ երկրի զարգացման համար այո նորից 88-ի սերունդը որն այսօր 30-32 տարեկան է աշխատունակ է գիտակ կրթություն է ստացել արդեն ունի նաեւ փորձ իր սերին վերցնի արժանապատիվ երկիր կառուցելու ողջ պատասխանատվությունը եւ ես վստահ եմ որ 88-ի սերունդը դա կարող է անել որովհետեւ եթե 32 տարի առաջ այդ սերունդն ապրել է ավերակների մեջ ծնվել է ավերակների մեջ եւ ավերակված քաղաքի մեջ կարողացել է ամենապայծառ գույներով մանկությունը ապրել որքան էլ դա զարմանալի է ինքը կարող է նաեւ այսօր ճակատագրական եւ որհասական այս պահին իր մտավոր ներուժը դնել իր հայրենիքի փրկության եւ երկրի զարգացման համար։ Դուք կանխեցիք իմ հարցը, բայց այնուամենայնիվ ես կտամ երիտասարդության հետ շփումը այս օրերի ընթացքում ինչ մասշտաբով է եղել, ինչ եք խոսել, ինչ եք քննարկել Լիլիթ եւ ինչ հերանեկարներ կան առհասարակ ընկճախտը բոլորի մոտ կարծես թե գերադրական աստիճանի է հասել։ Երիտասարդներն ինչ են մտածում առհասարակ։ Ես այդքան ընկճախտ չէի ասի, որքան որքան հարցերի փնտրտուկ եւ պատասխանների փնտրտուկ թե ինչու այդպես եղավ եւ ավելի շատ ես նկատում եմ այն երիտասարդական ավյունը որը պատրաստ է ճիշտ հանձնարարականի ճիշտ համակարգման ճիշտ ուղղորդման պարագայում անհնարին անգամ հնարավոր դարձնել ինչու եմ ասում ճիշտ հանձնարարականի խոսքը ամենևին ինքնակազմակերպման բացակայության մասին չէ մենք ինքնակազմակերպման հրաշալի դրսևորումների ականատես է եղանք այս ընթացքում եւ նաեւ մինչ այդ խոսքն այն մասին է որ պետք է ընդհանուր համակարգված աշխատանք տեսնել եւ դրա մեջ հստակ մատնանշվի երիտասարդի դերը ընդ որում այն երիտասարդի ով նաեւ մեզնից հետո է արդեն գալիս որովհետեւ մենք փոքր քայլերով բայց անցում ենք կատարում երիտասարդությունից դեպի ավելի աշխատանքային փորձ, հասունություն, չգիտեմ, կյանքի որոշակի ճանապարհ անցած սերնդի մեջ։ Եվ այն երիտասարդները, ովքեր այսօր ուսանողական նստարանին են, ովքեր դեռ նոր են սկսելու իրենց մասնագիտական կողմնորոշումը, ովքեր նոր են փորձելու իրենց անձնային զարգացման ճանապարհը տանել այս կամ այն ուղիով, իրենք պիտի հստակ իմանան, իսկ ինչ է պետք անել, որպեսզի հայրենիքի համար վաղը միսօր լավ լինի, եւ այդ տարերային կողմնորոշումից մենք պետք է անցնենք համակարգված աշխատանք, ասեմ, կամ գուցե մեկ ընդհանուր գաղափարի շուրջ միավորվել, որքան էլ այդ նախադասությունը այս օրերին գուցե ծեծված թվա, բայց այո, մեզ պետք է այդ գաղափարը եւ այդ գաղափարի մեջ երիտասարդի հստակ դերը։ Այսօրվա երիտասարդը փառք Աստծո կրթված երիտասարդ է, փառք Աստծո սամանները բաց են եղել եւ միջազգային ամենատարբեր հոսանքներ եւ ներթափանցել են եւ մենք ենք կարողացել գնել եւ դրսից լավագույնը բերել տեղայնացրել ենք կամ ոչ այնքան հիմա այդ ամենի համադրումն է անհրաժեշտ եւ պետք է վստահել այսօրվա երիտասարդին գուցե հիմա կարողանանք մեր միջից մեր ազգային դիմագծի միջից հանել երիտասարդի առջև ճանապարհ փակելու վատագույն հատկանիշը գուցե հիմա կարողանանք ինքներս մեզ ստիպել, որ որևէ ոլորտի կամ բնակավարի նորեկը դեռ թշնամին չէ այն տարածքի, որտեղ հայտնվել է, որ նորարարական գաղափարը այնքան էլ վատ բան չէ, բայց միևնույն ժամանակ հինը մերժելը արմատապես մերժելն է սխալ։ Գուցե հիմա կարողանանք ընդունել, որ մենք պետք է պարզապես սիրենք իրար եւ բաց աչքով դիմացինի լավը տեսնել կարողանանք։ Այ հիմա եթե իսկապես գտնենք մեր մեջ այդ առողջ հատիկը եւ բոլոր այն երիտասարդներին, ովքեր պատրաստ են եւ կարող են իրենց տեղերում գործ անել առանց թեական որևէ հարցի,
տալ այդ հնարավորությունը, տալ այդ հարթակը եւ մղել աշխատանքի մոտիվացնելով հնարավոր բոլոր ձևերով, ես ավելի քան վստահ եմ, որ մենք կարողանալու ենք կառուցել մեզ արժանի եւ այս երկրին արժանի հայրենիք եւ հակառակը այս հայրենիքին արժանի երկիր։ Այնպես որ երիտասարդները առնվազն այսօր գիտեմ, որ կան մտքեր հեռանալու, արտագաղթելու, բայց ես նորից հավատում եմ, որ դրանք ընդամենը պահի ազդեցություն են եւ մենք մեր երկրում ենք մեզ պետք։ Հուսամ, որ երբեք դրամատրությունները դեպի բացասականը չեն ուղղվի այնքան, որ այդ կասկածները երկիրը թողնելու Աստված մի առասթե հանկարծ դառնան իրական քայլեր։ Մասնավորապես Գյումրիում պետք է մնանք, այո։ Մասնավորապես Գյումրիում գյումրեցիները շատ անգամ են կրկնում, որ մենք երկրաշարժ տեսանք, հիմա պատերազմ, իսկապես շատ են լքողները, ցանկություն հայտնողները քաղաքը լքելու, ինչպես կանխենք դա, ձեր նշած բոլոր այդ միջոցառումները բավարար են։ Գիտեք, շատ բարդ է ասել ընդհանրապես կանխել հնարավոր կլինի թե չէ, մանավանդ ես այդ ոլորտի գիտակը, մասնագետը կամ մտածում եմ, որ այդ գործընթացը ինքնաբուժման նման մի բան է եւ յուրաքանչյուր երիտասարդ տեղում ինքը կորոշի ինչպես գտնել իրեն հուզող հարցի պատասխանը եւ որտեղ է ինքը անհրաժեշտ այս հայրենիքին։ Իրականում գնացողը կգնա, ինչ էլ որ լինի, բայց ես մնացող տեսակին ավելի շատ եմ հավատում։ Շատ լավ, Լիլիթ, մենք, որ եթե չեմ սխալվում, նախորդ տարի ձեռք բերեցինք մշակութային մայրաքաղաք լինելու այդ պատվաբեր դիտխոսը, կպատմեք այդ մասին, եթե չեմ սխալվում։ Չէ, մշակութային մայրաքաղաքը շատ ավելի վաղ է եղել, երբ ես դեռ համայնքապետարանի մշակույթի եւ երիտասարդության հարցերի բաժնի պետը չէի, բայց փառք Աստծո մեր քաղաքը հատուկ տիտխոսներով չէ, որ պիտի հրճակվի մշակութային մայրաքաղաք, եւ դա վաղուց արդեն այդպես է։ Մշակութային մայրաքաղաքի դիմագիծը պահպանելու համար պետք է մշակութային մտածողությամբ ապրել, ինչին մենք շատ մոտ ենք։ Ես այս քաղաքի մշակութային ապրելակերպի տեսակի եւ կենսակերպի հետ շփվում եմ ամեն օր։ Եվ այո, այս մշակութային քաղաքը խիստ մշակութային մտածողություն ունի նաև։ Լիլիթ, հետ երկրաշարժյան Գյումրին ձեր աչքերով, ինչ է պետք անել, առհասարակ ինչ բարեփոխումներ անել, որպեսզի քաղաքը կրկին վերադառնա նախա երկրաշարժյան այսպես տեսքին եւ իր դիմագծին, թերևս ամբողջությամբ չի լավացել եւ չի բուժվել վերքերը։ Ես այս հարցին պետք է պատասխանեմ որպես այս քաղաքում հետ երկրաշարժյան տարիներն ապրած մարդ, եւ մշտապես եղել եմ այն կարծիքին, որ մինչեւ քաղաքից վերջին տնակը դուրս չգա, քաղաքի հոգեբանությունը ամբողջապես չի փոխվի եւ քաղաքը իր մեջքը ամբողջապես չի ուղի, որովհետեւ դրանք ի վերջո իրենց մեջ նաեւ հիշողություն ունեն, հոգեբանություն են կերտում եւ կենսաձև եւ կենսակերպ է տնակային կենսակերպը իր հոգեբանությամբ։ Սա եթե զուտ ֆիզիկական աշխատանք որպես եւ արտաքին տեսքը քաղաքի ինչպիսին պիտի լինի այս մասով։ Իսկ հոգեբանորեն պետք է աղետյալի հոգեբանությունը հանել եւ դրա համար պետք է բժշկել հոգին, թե ինչքանով է կարողացել մեզնից յուրաքանչյուրը դա անել, թե որքանով ենք մենք մնացել այդ ջրբաժանի վրա, թե որքան ենք կարողացել մեր ներսից դուրս բերել աղետի գոտու բնակչի հոգեբանությունը, կամ որքանով է դրան նպաստել այն միջավայրը, որի մեջ ապրել ենք, մի փոքր դժվար է ասել, բայց մինչև մեր ներսից աղետյալի փոխարեն կառուցողի հոգեբանությունը չզգանք եւ դրա վրա չխարսխենք մեր ամբողջ մտածողության դաշտը, հաղթող չեմ ուզում ասել, բայց այո, դժվարությունները հաղթահարող տեսակը մինչև չդառնա մեր կենսակերպի հիմքը եւ այսօրվա կյանքը կազմակերպող մարդու տեսակը մի փոքր դժվար է լինելու, բայց Գյումրին հսկայական ներուժ ունի եւ ես միշտ այս առիթով ասել եմ, ամենադժվարն արդեն անցել ենք, հիմա պետք է ստեղծարար աշխատանքով շենացնել քաղաքը, եւ ես շատ ազնվորեն պիտի ասեմ, փաստեմ, որ իմ կարծիքով այդ գործի համար յուրաքանչյուր պատասխանատու իր տեղում գրեթե ոչինչ չի խնայել։ Պարզապես պետք է ընդունենք, որ վերքը շատ մեծ է
և խնդիրը նաև իր մասշտաբներով շատ մեծ է։ Անշուշտ կլինեն հակադարձողներ, սա կարելի էր անել, նա չի արվել, եթե սա այսպես արվեր, գուցե, բայց ես հավատում եմ, որ տեսակով գյումրեցի յուրաքանչյուր մեկը իր ուժերի ներածին չափով նպաստել է այս քաղաքի վերքերի բուժմանը, բայց ամեն ինչ միանգամից չի լինում և դեռ իհարկե անելիք կա և աշխատանք կա։ Այս օրերի ընթացքում որոշակի միջոցառումներ պարզապես չեղարկվեցին, շատ ծրագրերի կատար չացվեցին, տուժեց դրանից քաղաքը ընդհանրապես, մշակութային կյանքը։ Իրականում մենք շատ-շատ բողոքում էինք համավարակից, չմտածելով անգամ, որ հետագայում շատ ավելի վատ զգալու լուրջ և ինքնակորստյան ավելի լուրջ հիմքեր ենք ունենալու, բայց այո 2020 թվականը նպաստավորներից չէր, մշակութային կյանքի համար խիստ բացասական էր, որովհետև գոնե մեր քաղաքի թրիչքի ամենաբարձր կետերից մեկում այդ թրիչքը կանգ առավ և այն բոլոր նախագծերը, որոնք նախորդ 2 տարիների ընթացքում ստացել էին անձնագիր, որոնցով Գյումրին ճանաչելի էր, որոնց շնորհիվ Գյումրի էին գալիս հազարավոր զբոսաշրջիկներ, որոնց միջոցով մենք կարողանում էինք այս քաղաքը ներկայացնել, ընդ որում ներկայացնել հավուր պատշաճի և ընդ որում ներկայացնել ոչ այնպես, ինչպես միշտ է ներկայացվել, կանգ առան։ Հիմա երբ նորից սկսելու լինենք, բնականաբար քայլ հետից ենք սկսելու և որոշակի ժամանակ է պետք լինելու նաև այդ նախորդ տարվա, ասենք այս ժամանակը հատվածին հասնելու համար, բայց գիտեք ընդհանուր կորստյան ֆոնին սա շատ փոքր բան է թվում, որովհետև մենք շատ ավելին ենք կորցրել այս օրերին, քան մշակութային կյանքը և մեր հետաքրքիր նախագծերն էին։ Ուզում եմ առանձնացնեք Գյումրիում և գյումրեցու տեսակի մեջ ձեզ համար ընդունելի առանձնահատկությունները։ Ով է գյումրեցին, ինչ քաղաք է Գյումրին առհասարակ։ Պայքարող, չհանձնվող, մշակութային, ստեղծարար մարդն է գյումրեցին։ Սա որպես ընդհանուր նկարագիր, բացառություններ անշուշտ կլինեն, բայց ինձ համար ամեն դեպքում այդպիսին է այն մարդը, ով ապրում է այս դժվարին երկրի ամենադժվարին հատվածում և որը կարողացել է այս ընթացքում անկախ բոլոր խնդիրներից հավատալ իր ապագային և մնալ այս քաղաքում և չթողնել իր քաղաքը, որովհետև քաղաքը մարդիկ են, եթե քաղաքը դատարկես մարդկանցից, քաղաքի բնագիծը կկորի, դիմագիծը կկորի, համավարակի օրերին վստահ եմ դուք էլ նկատած կլինեք, երբ մարդիկ փակված էին դներում, քաղաքը զուտ ֆիզիկական տարածք էր, որովհետև եթե ուզում ես հասկանալ ինչ է այդ քաղաքը կամ ինչպիսին է այդ քաղաքը, պիտի մարդկանց տեսնես իրենց գործի և կենսակերպի մեջ։ Երբ բաց է քաղաքի հոգին, քաղաքի դռները, քաղաքի միտքը, քաղաքի ներս ու դուրս է աշխարհի առաջ, այդ ժամանակ երում է այստեղ կյանքը և այդ ժամանակ մենք տեսնում ենք, որ պայքարող, չհանձնվող, ստեղծարար, շատ փոքր հնարավորություններից մեծագույն բաներ ստեղծող մարդն է այս քաղաքի բնակիչը և այս հատկանիշները բնականաբար օրերից մեկ օր մեր ծնողների պատմած երանելի լենինականի խիստ հարմարավետ և գեղեցիկ կյանքը հետ են վերադարձնելու։ Շատ լավ, ասացինք, որ կիսատ մնաց, անավարտ մնացին ծրագրերը և այլն, փորձել եք այս ընթացքում կրկին ինչ-որ բան փոխել, ինչ-որ նախաձեռնություն կա, որ ներկայացնել եք հանրությանը։ Դա աստված, որ ամեն ինչ արագ ավարտվի, ես և համավարակը նկատի ունեմ և երկրի մեր հայրենիքի համար խիստ դժվարին այս իրադրությունը, դա աստված, որ մեր հավաքական կամքը և հավաքական կերպարը կարողանա հաղթել ժամանակի պատեհական դրսևորումներին և մենք վերադառնանք մեր սովորական առօրյային և այն կենսակերպին, որով ապրում էինք մինչև 2000 թվականը, մասնավորապես մինչև 2020 թվականի մարտ ամիսը, և այդ ժամանակ մենք անշուշտ ձեռք կտանք բոլոր այն մշակութային ձեռնարկներին և նախաձեռնություններին, որոնք մնացին անավարտ կամ մնացին թղթի վրա կամ պիտի նոր ծնվեին, բայց չհասցրեցին։ Անշուշտ կլինեն փոփոխություններ, անշուշտ գուցե շեշտադրումները որոշակի օրենք կփոխվեն և անշուշտ գուցե մեր մտածողության դաշտը
ուզի թե չուզի կթելադրի որոշակի նոր հայացքներ այս ամենի մեջ, բայց Գյումրու մշակութային զարգացումը շարունակելու է ընդանալ փառատոնային կյանքի զարգացման ուղիով, շարունակելու է խարսխվել ազգային մշակույթի եւ դասական մշակույթի ներկայացմամբ եւ լայն համագործակցությունների միջոցով է այս ամենը կյանքի կոչվելու, որովհետեւ ներդրումային ծրագրեր, որ ասում ենք, պետք չէ պարզապես հասկանալ ֆինանսական ներդրումային ծրագրերը, ես մշտապես ասել եմ, որ մենք պետք է կարողանանք պատուհանից դուրս նայել աշխարհին եւ գտնել բոլոր համագործակից կողմերին, ովքեր որոշակիորեն կարող են նպաստել մշակութային կյանքի զարգացմանը եւ իրենց բառը թող սխալ չընկալվի, բայց օգտագործել մեր գաղափարների իրականացման համար, եւ այդ համագործակցությունների արդյունքում է, որ մենք կարողանալու ենք ուրվագծել մշակութային Գյումրիի հետագա զարգացումը։ Դա աստված, որ ամեն ինչ արագ ավարտվի, մեր հոգեբանական առողջացման գործընթացը արագ տեղի ունենա, դա անշուշտ 1-2 օրվա գործ չէ, բայց երբ վերադառնանք մեր կենսակերպին, երբ առաջնահերթությունները դարձյալ գան եւ խարսխվեն մշակութային կյանքի զարգացմանը, ապա այդ առաջնահերթությունները իրենց ողջ ծավալով կյանքի կկոչվեն եւ մեր մշակութային ծրագրերի միջոցով կշարունակենք կանչել բոլորին մեր քաղաքը տեսնելու համար։ Շատ լավ, բարի։ Եվ վերջին հարցս Շուշիի պատկերասրահի հետ կապված, դուք առաջարկություն եք եղել կարծես թե քաղաքապետարանի մշակույթի բաժնից, որ որոշնումուշտեր փրկվեն, հա, բերեն Գյումրի, կլուսաբանեք ինչ է կատարվել եւ ինչ եղավ այդ հարցը։ Այն բանից հետո, երբ Facebook-ում ահազանգեց Շուշիի թանգարաններ, Պոանկի տնորեն Տիկին Լուսինեն այն մասին, որ որոշակի նմուշներ թանգարաններից, ընդ որում ոչ միայն կերպարվեստի թանգարանի, այլև Շուշիում գործող թանգարանի որոշակի նմուշներ մնացել են ռմբապաստարաններում եւ դուրս բերել հնարավոր չի եղել այդ նմուշները, մենք որոշեցինք, որ կարող ենք որպես մշակութային քաղաք, մշակութային Գյումրից լինել մշակութային Շուշիի կողքին եւ պատրաստակամություն հայտնեցինք կերպարվեստի թանգարանի բոլոր նմուշները տեղափոխել հնարավորության պարագայում իպա հանձնման պայմանագրով բերել Գյումրի, պահպանել համապատասխան ճիշտ պայմաններում այդ գործին ծառայեցնելով Մարիամ եւ Երանուի Ասլամազյան քույրերի պատկերասրահը եւ ըստ անհրաժեշտության կազմակերպել նաեւ ցուցադրություն Գյումրիի նորաբաց համայնքային ցուցասրահում, եթե կլինի դրա կարիքը։ Նամակը բնականաբար մշակույթի նախարարություն ուղարկվեց այդ արձականքից 1 օր անց, բայց ցավոք մինչև հիմա պատասխան չենք ստացել եւ ես հասկանում եմ, որ այդ պատասխանի բացակայությունը ոչ թե նախարարության վատ աշխատանքի կամ անտարբերության արդյունքն է, այլ գործի կազմակերպման երևի անհնարինությունը, որովհետեւ որքանով ես հասկանում եմ, շատ երկար աշխատանք է պետք տանել միջազգային կազմակերպությունների եւ ցավոք այն կողմի հետ, ում հսկողության տակ է այսօր քաղաքը կամ մշակութային շարժական ժառանգությունը այդ քաղաքի, եւ միայն դրանից հետո է հնարավոր մտածել որոշակի նմուշների Հայաստան տեղափոխման մասին։ Հուսամ, որ միջազգային կազմակերպությունների հետ աշխատանքը, որն ի դեպ նախարարության կողմից շատ հետևողականորեն տարվում է եւ մեզ վստահեցնում են, որ հարցը իրենց ուշադրության եւ վերահսկողության կենտրոնում է, իրենց արդյունքը կտան եւ պտուղները գոնե մենք կտեսնենք ապագայում։ Առայժմ արձականք չկա։ Առայժմ արձականք մեր նամակի մասով, առայժմ արձականք չկա։ Վերջերս անընդհատ ինքս ինձ հարցնում եմ, ինչու այսպես եղավ, եւ փորձում եմ գտնել այդ պատասխանը, ընդ որում ինչու այսպես եղավ, միայն վերջին ամիսների դեպքերը նկատի ունեմ։ Առհասարակ մեր հասարակական կյանքի, մեր գիտակցության մեջ տեղի ունեցած փոփոխությունները նկատի ունեմ, եւ 1-2 օր առաջ երևի ինքս ինձ համար գտա այդ հարցի պատասխանը, ինչ պետք է անել, որ այլևս այսպես չլինի։ Մենք պետք է կարողանանք ուժ գտնել մեր մեջ եւ հրաժարվել ամեն տեսակ էժան բանից, մարդուց մինչեւ արժեք, ապրանքից մինչև ծառայություն, եւ պիտի կարողանանք ինքներս մեզ հաշիվ տալ, թե ինչ ծակման երկիր է այս երկիրը, որովհետեւ մենք մի պահ մոռացանք մեր ծակումը, հայրենիքի ծակումը մոռացանք, ինքներս մեր ծակումը, մարդկանց ծակումը երբեմն մոռացանք, եւ այդ ծակումը մոռանալով ծափահարում էինք գուցե մարդկանց, պետք էր մտածել այդ ամենից առաջ,
որովհետև խիստ կարևոր է, թե որտեղից ես գալիս եւ որտեղ է քո արմատը։ Եվ այդ արմատների վրա խարսխվելով պիտի կարողանանք մենք այսօր կառուցել մեր ապագան։ Հավատում եմ եւ մտածում եմ, որ եթե մենք կարողանանք ինքներս մեզ համար ֆիքսել իրական արժեքները եւ այժմ ամեն բանից, հեշտ եւ արագ ձեռք կբերվող ամեն ինչից հրաժարվենք փոխարենը ընտրելով գուցե բարդ առաջին հայացքից, բայց ճիշտ կետի ճանոք ճանապարը եւ ծապահարենք այն ամենին, ինչի արժեքն իսկապես արժեք է, մենք կկարողանանք մեր երկիրը փոխել։ Այս հրաշալի նոտայի վրա թույլ տվեք ավարտել, շատ շնորհակալ եմ բովանդակալից զրույցի համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Հարգելի հետևորդներ, այսքանով ավարտում ենք հաղորդումը, իսկ դուք շարունակեք մեզ հետևել armnews-online.am կայքի միջոցով ծանոթանալով աշխարհում տեղի ունեցող տնտեսական, քաղաքական, հասարակական, մշակութային գործընթացներին։ Մնացեք բարյավ, ցտեսություն։